Բարի լույս, սիրելիներս, ինչպե՞ս եք։ Հələ նայեք մեր մոտ ինչ հրաշք ձյուն ա գալիս։ Ժողովուրդ, հələ ստեղծյան փաթիլների մեծությունը, հուսով եմ երևում ա, սենց եմ պահել, որ երևա։ Հələ նայեք ինչ ուժեղ ա գալիս ու ինչ մեծ-մեծ փաթիլներ ա։ Շատ ուժեղ ա գալիս։ Հով, հələ արի նայ, ինչ ձյուն ա գալիս։ Հələ նայ, սրտիկ, ինչ մեծ են փաթիլները։ Այո, փաթիլները։ Սիրելիները, շատ խոշոր փաթիլներ ա, հələ նայեք։ Հուսով եմ, որ սենց անում եմ, ինքը երևում ա, շողք չի ընկնում վրան։ Նայեք, ինչ մեծ են փաթիլները։ Փաթիլները, փաթիլները։ Սիրուն ա, հով, ձյունը։ Շատ սիրուն ա, չէ՞։ Հələ նայեք, անկից։ Ասա բարև ձեզ, սիրելիներ ջան։ Սիրելիներ ջան։ Հələ հարցրու ո՞նց են։ Ո՞նց են։ Դե լավ, արի ստեղ անջատենք հովս, հետո կմիանանք։ Ես անջատեմ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Ինչպե՞ս եք։ Շնորհավորում եմ ջրամոնը և Սուրբ Ծնունդը։ Սուրբ Ծնունդը։ Ապրես։ Ապրեք դուք, մեռնեմ ձեզ։ Ողջույն, սիրելիներս, ինչպե՞ս եք։ Միանում եմ իմ հրաշքների շնորհավորանքներին, կրկին շնորհավորում եմ ձեր ամանորը, շնորհավորում եմ Սուրբ Ծնունդը։ Այսօր մենք բոլորս միասին պատրաստվում ենք Սուրբ Ծնունդին և ուզեցի, որ ձեր հետ կիսվեմ պատրաստման ձկան միայն երևի թե պատրաստման ընթացքը, սիրելիներս։ Այսպիսի մեծ իշխան ձուկ եմ վերցրել, 2 կիլոգրամանոց, նայեք ինչ մեծ ա ինքը, սիրելիներս։ Այսպես մաքրած, լվացրած, արդեն պատրաստ։ Սոնա, թվարկի ինչ ա մեզ գնում։ Ունենք այստեղ հատիկավոր սև պղպեղ, սև պղպեղ, աղ, լիմոն, նարինջ, կարագ և դափնու դափնու տերև։ տերև։ Ապրես, իմ աղջիկ, հիմա մենք ձուկը, սիրելիներս, միասին կհամեմենք։ Ձուկը որոշել եմ պատրաստեմ ջեռոցի մեջ, շատ համեղ ա լինում։ Որոշել եմ պատրաստեմ, անկեղծ որ ասեմ, խանութից չգտա, ինչ էր, թարխուն չկարողացա գտնել, որովհետև չկար, երևի թե վերջացել էր, եթե լիներ էր, թե չէ ես իրա ներսում դնում եմ թարխունը, կարագը, դափնու տերևը, կիտրոն ու նարինջ, անպայման փորձեք, շատ համով ա լինում ձուկը նարինջով։ Ֆոլգայով կփաթաթեմ, կտեղավորեմ ջեռոցը, սիրելիներս։ Մի, հա, բալես, կանեմ, մի 45 րոպե կեփվի, արդեն ինքը պատրաստ ա, շատ համեղ ձուկ ա ստացվում, անպայման փորձեք։ Դե ինչ, եկեք միասին համեմենք։ Հիմա ներսը սկզբից համեմեմ, սիրելիներս։ Ինձ տուր աղը։ Ասեք, էս խոշոր կողում անենք հանրուր։ Հանրուր շատ քիչ կլինի։ Լավ աղ ենք անում։ Սպասի, որ չես, այդ էլ մանկասի կտաս։ Հիմա տուր, հով ջան, այդ պղպեղը, սև բալես։ Ապրի, Լեզվի ջերևը որ ապրե շատ համով ձուկ պիտի լինի։ Հա, բալես, իշխանը ինքը համով ա, Մամա, ձուկը շատ սիրում եմ ձուկը, մամա։ Հա, արևս։ Սիրելի հետևորդներ, ինչպես դիմավորեցիք ամանորը։ Շատ լավ անցավ, ձմեռ պապիկը բերեց նվերները երեխաների։ Ձեզ բերեց նվերներ։ Մեզ բերեց, հա, Այո։ Բերեց։ Ինչ բերեց հո։ Պուլտով մեքենաներ ու մեկ էլ Ինչ, ոստիկանի։ Ոստիկանի մեքենա։ Ապրի դուք։ Ուրախացաք, լավ դիմավորեցիք։ Այո։ Հովունը մանավանդ որ շատ ուրախացավ։ Այո։ Լիմոնը։ Լիմոնը դիտում են։ Ապրես։ Մամա, բաց ես Մատիկը չէ, մատիկը չէ, քաշի մատը չի կարող։ Այդ կորիզները հետո Ոչինչ, պիտի հանենք։ արես, դա չի խանգարում։ Հեռացնում։ Ոչինչ։ Ոչինչ, այլևս կհանի։ Ողուր, դու ձմեռ պապիկ տեսար էս տարի։ Այո։ Պարտեզ էլ էր, չէ՞, եկե ձմեռ պապիկ։ Դիտը թե Չէ, այս պապիկը թողնում այստեղ։ Մամա ոչինչ կհանի։ Սա պիտի դնենք, փորը կտրտենք ու պիտի դնենք արանքները, չէ՞։ Ոչի մեջ եմ ես տեսնում, միանգամից բանս։ Բայց էս ինեն թուղթի մեջ։ Կորիզներից առանձնացնեմ։ Էս ինչ է, մամա։ Ինչ բանս։ Էս։ Իմը։ Այո։ Այդ կորիզները թողնում։ Էս մամա, մաման թուղթի մեջ։ Այո։ Ապրես։ Նարինջներ եկեք կտրեմ։ Երևի թե կեսը անեմ, որովհետև երեք կլինի մի կեսը։ Շատ մեծ է նարինջը, սիրելիներս։ Ասես որ թաս շատ է։ Էլ ապրես կյանքս։ Այ հոգու։ Ամեն ինչ հիշտ Հերիք է, իսկան։ Հա, կես հերիք է։ Հաջա։ Հետո Այսպես վրայից դրվածքներ կանեմ։ Շատ քիչ։ Որ մեր հետևորդներին ինչ ենք ուղարկում։ Պաչիկներ ու սրտիկներ։ Են գանձերը։ Ահա, հլա իմ մամը տես ոնց է կտրում։ Այսպես կտրվածքներ կանենք։ Մամա։ Չոնը։ Այդ կտրվածքները պահանջում չէ՞։ Բայց չեմ դիտի գլուխը, մա։ Գլուխը հիմա չեմ կտրում։ Գլուխը չես գլուխը ուտելու ժամանակ։ Չեմ կտրում։ Ուտում եմ գլուխը։ Այո, այո։ Ամեն ինչն էլ ուտում են։ Դու գիտես, ձկան աչուկներն են ուտում։ Գիտես դու։ Այս արանքներն էլ այսպես անում ենք, աղա։ Ուտում են դենտաշտը։ Երևում է, սիրելիներս, ես ուշադրություն դարձնում եմ։ Դենտաշտը։ Ինչ է։ Ձկան աչուկը։ Հա, ուտում են։ Ուտում մարդիկ կան, որ լավ են ուտում են։ Ձկան աչուկը։ Հա։ Մենակ ճիշտն ասած, ես էլ եմ սիրում մեկ ձկան աչուկ ուտել։ Հա։ Էս են ուտելու, մամա։ Ինչ կա, հա։ Ոչ են ուտելու։ Թող լավ աղը քաշի իրեն։ Եկեք, գիտեք ինչ անեմ, մի հատ այսպես։ Ո, ինչ է, հա։ Ձեռքերդ մի կեղտոտի։ Ձեռքերդ մի կեղտոտի, տղես։ Ինչ ենք անում։ Ինչ ենք անում։ Հիմա նայեք, այս իրանք կտրում հեռացնում ենք։ Այո։ Ինչու ձայն է գալիս։ Հիմա գալի։ Ձայն է գալիս։ Հա։ Այս անգամինը։ Ես ականում գալիս։ Ձայն է գալիս, մա։ Ձայն է գալիս։ Ստից, մա։ Հա։ Մա։ Վերջ։ Ես կողմից կա։ Դրանք հեռացնեմ։ Բա սրանք թե էսի կտրած արդեն։ Կտրեցի։ Ու դան է դարի։ Ոչինչ։ Ինչ անեմ, որ գալիս է։ Օ, հա, այնտեղ այն անկյունը ոնց որ տեսա էլի։ Որտե՞ղ։ Այն մի հատ թեքի ձուկը ասեմ։ Այ, սրա հետ ես։ Չէ, էս տակն էլ կա։ Տես։ Էս տակն էլ կա։ Տեսան։ Տես, դաժե նույնիսկ ուզում եմ ծայրերը կտրել, վсё։ Հետը որ թեքում ես, այդ անկյունը ոնց որ կա։ Թող մնա։ Ես չեմ երևում։ Երևում ես։ Լասը կուկունեինը վերստացի ձմեռ պոպիկից։ Ասենա, կուկունեից։ Կենանե։ Կուկունեից։ Րոպե, տալիս։ Մամա, չի երևում։ Եկը չի երևում, հեսա ցույց եմ տալու, կյանքս։ Իրենց եմ անելու, որ երևա։ Վոլգան, հա։ Այո, Վոլգան է։ Այ լավ ցույց է հայերեն։ Այո, մա։ Այո։ Դանա դարիри։ Մամա, Իրանից էլ ա դեն գալիս։ Մամա, Ջան։ դեն ա գալիս։ Ոչինչ, կյանքս։ Հիմա ձուկիկին տեղավորենք ստեղ։ Օրհնեք, սիրելիներս, այսպես սիրուն կտրվածքներ եմ արել։ Ինքը լավ արդեն համեմված է։ Այսպես մի հատ էլ անենք։ Դեն արես, մա։ Հա, ջան։ Դեն արես։ Չէ, էլ չեմ անի, բալես երիք ա։ Արդեն շատ կլինի։ Արդեն շատ կլինի։ Չէ, արևս էլ պետք չի։ Հիմա դնում ենք լիմոնները արամքում, ինչպես որ ես ասեցի։ Էսի մանք չեմ դերեցին վերեն։ Ո՞ր ա կյանքս։ Էսի։ Հա, ճիշտ է։ Որը։ Ես այդ ներսում եմ անելու։ Այդ ներսի։ Սա այսպես։ Ինչը կարելի է նարինջները տվեք շարեմ։ Նարինջ էլ ա գնում դի կողմը։ Այո։ Չես հիշում անցած տարի, որ Սուրբ Ծնունդին էլի էս ձև սարքեցի շատ։ Չէ, էդ մի տուր հող ջան։ Հերիք ա։ Հերիք ա տղաս։ Տեղ չկա փորիկում արդեն ձուկիկի։ Մամա, նարինջ։ Դնում ենք մի երկու հատ։ Էսի, մա, էն ա։ Ոչինչ կյանքս։ Բալես, հələ Սոնա ջան, բացի հատիկա, որ սև պղպեղը, բալես։ Էսա չես դեդե։ Մի երկու հատ։ Մամ, էսի դեդես։ Ես եմ ուզում Թող թող կուլ է տա։ Ովուլ ինձ ամեն հա, մի քանի հատ դուր։ Վայ, ովուլ։ Բեր ձեռքդ։ Լավ, լավ, վերջ։ Թող մի հատիկ էլ ինքը տա ու հա։ Թող մի հատիկ ինքը տա, լավ, որ չնեղանա հանկարծ։ Ահա, ահա, դե ձեռքերը հեռու տալ իմ ձեռքերից, որտեղ ես դե եստեղ վերցնեմ։ Էլի դա թե հերիք ա։ Չէ, կյանքս հերիք ա։ Դրանը թակ։ Այո, ճիշտ է ասում, քուրիկը չի կարելի հողը։ Հիմա կարագը, սիրելիներս, դանակով դրեցի Սոնա ջան։ Այնա։ Անի։ Անի։ Ջանը, կարագն էլ այսպես, այո, Կարագը սիրում եմ ուտել։ Ինչ այսպես երկար։ Կարագը սիրում եմ ուտել, մամ։ Այսպես մանրացնում եմ, տեղավորեմ։ Հետո մորտների Ջան։ Սիրում եմ կարագը ուտել։ Կարագը լիճ ուտես։ Բայց կարագը փորիկի մեջն են դնում, հա։ Նայ։ Մեջ այսպես դնում ենք։ Երևում է, չէ՞։ Երևում է, չէ՞, սիրելիներս։ Հուսով եմ, երևում է։ Սիրելիներս, միայն ձեզ։ Հրեշտակներ, իմ սիրուններ։ Եկեք ձեռքերս լվանա։ Մամա, Ջանը։ Էս տոմին է։ Դեմատիկները չի կարելի։ Դու մի տեղ արևս։ Էս ա մաման կփաթաթի։ Այո։ Ատեսի դեզս։ Հələ հետևորդներին ասա, մենք ձուկիկ ենք ստանում։ Ձուկիկ ենք ստանում։ Բայց ուտելու ես գոնե, հով ջան։ Այո։ Պիտի Ուտելու ես, պարտադիր չէ՞։ ուտես։ Հա։ Դեզս մամա։ Որը կյանքս։ Մամայի սարքած ամենահամովն։ Ատես մամա քեզ։ Անդի։ Դե հիմա հետո դեզի մամա։ Հա։ Մի արագ հովս։ Ինչ ես անում։ Ձուկին ինչ եմ անում։ Պատում ես։ Այո, պատում եմ։ Փաթաթում ենք ֆոլգայի մեջ, հա։ Ճիշտ եմ ասում, փաթաթում։ Այո, բալես։ Այո։ Ճիշտ ես ասում։ Այսպես փաթաթում ենք, սիրելիս։ Որ ինքը ջեռոցում շատ լավ տաքվի։ Թաքցրու ես։ Խասի, ոչինչ, կփաթաթեմ մի հատ։ Լավ փակում ենք, որ ինքը շատ լավ էսի։ Այո, շատ լավ էսի։ Ու ամենակարևորը շատ համեղ։ Այո։ Սոնան ձուկ շատ ա սիրում։ Ես սիրում եմ ձուկ համար։ Այո, Սոնան ձուկ շատ ա սիրում։ Ահա և վերջ, սիրելիներս։ Հիմա ձուկիկին կդնենք ջեռոցը, մոտավոր մի 45 րոպե եմ միշտ եփում։ Աջան։ Ցույց եմ տվել, ինքս տեսել եմ։ Հա, երևի ուզում ա բարձրացնեմ, ցույց տամ։ Այսպես, հիմա Երևում ա։ Սիրելիներս, դե ինչ, այսքանը մեր ձկան պատրաստման ընթացքը շատ հեշտ, շատ հասարակ ու շատ, այո, համեղ ա լինում Իշխանե այս ձևով։ Անպայման պատրաստեք, փորձեք, սիրելիներս։ Եվ անուշ արեք, ինչ որ կպատրաստեք, սրտիկներս։ Դե ինչ, այստեղ անջատեմ, արդեն ցույց կտամ պատրաստի վիճակում։ Նորից պաչիկներ ու սրտիկներ։ Առայժմ։ Հալո։ Սիրելիներս, սա էլ մեր ձուկը պատրաստ է։ Այնքան լավ է եփվել, որ Վոլգային էր կպել պոչի մասից, սիրելիներս, այնքան համով է ստացվել, ընտիր եփվել է, շատ լավ է ստացվել։ Դե ինչ, սիրելիներս, բարի ախորժակ բոլորիս, շատ յուրահատուկ ձուկիկ է ստացվել։ Անպայման փորձեք, սիրելիներս, չեք փոշմանի, շատ ընտիր է ստացվել։ Հələ նայեք, այստեղ ոնց է փխրվում, արդեն իրա մեջը լավ պատրաստ է, շատ համով է։ Ընտիր, բարի ախորժակ, սիրելիներս։ Սիրելիներս, նայեք, կտրած վիճակում մեջը ինչ ընտիր է ստացվել, շատ համով է, արդեն փորձեցինք, շատ յուրահատուկ, փորձեք, նարնջով անպայման փորձեք, սիրելիներս։ Բարի ախորժակ բոլորիս։ Սա էլ կանաչին, սիրելիներս, արագ-արագ տապակեմ։ Նայեք ինչ բարձր է։ Հիմա թավայի կափարիչը փակում եմ, մի երկու բաժակ ջուր եմ լցրել։ Ինքը արագ եփվում է։ Թողնեմ թող եփվի, խաշվի, ձվով տապակեմ։ Շատ մատ խաշ էր, շատ լավն էր։ Հեսա արագ կեփի։ Նայեք, սիրելիներս, ինչքան ինքը քչացավ, ինչքան շատ ջուր դուրս տվեց։ Այսպես հիմա ջրքամ եմ ու տապակեմ, ինչպես տեսնում եք, ինքը շատ մանր է, շատ մատխաշ է, արագ եղավ։ Ահա, սիրելիներս, ավելացրեցի յուղը, աղը, հիմա կավելացնեմ, մի հատ խառնեմ ու ավելացնեմ ձուն ու պատրաստ է։ Ընդամենը երևի որ ընդհանուր մի 5 րոպե էլ չի տևում սրա պատրաստման ընթացքը։ Ահա, ավելացրեցինք ձուն, փակենք կափարիչը, թողնենք որ եփվի։ Վերջ, սիրելիներս, պատրաստ է մեր կանաչին։ Բոլորիս բարի ախորժակ։ Ահա և վերջ, սիրելիներս, սա էլ մեր տապակած կանաչին, այնքան համով է ստացվել, արդեն փորձել եմ, շատ լավն է, տեսքից էլ արդեն երևում է, որ շատ ախորժելի է։ Դե ինչ, մեզ բարի ախորժակ։ Եվ ովքեր որ հաց են ուտում, իրենց նույնպես բարի ախորժակ։